Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը վաղը հրաժարականի դիմում կներկայացնի։ Իսկ ինչ է սպասվում նախագահի հրաժարականից հետո։ Դեռ ամիսներ առաջ հենց Արայիկ Հարությունյանի նախաձեռնությամբ Արցախում սկսվեց ճամանադրության փոփոխության գործընթաց, ռազմական դրության ժամանակ հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում ազգային ժողովի կողմից նախագահի ընտրության և դրա առանձնահատկությունների վերաբերյալ։ Ըստ այդ փոփոխությունների ֆորս մաժորային իրավիճակներում հանրապետության նախագահի պաշտոնը թափուր մնալու դեպքում ազգային ժողովի կողմից նախագահի ընտրության իրավունքը վերապահվում է խորհրդարանին։ Արցախի ազգային ժողովը մեկ շաբաթվա ընթացքում նոր նախագահ պետք է ընտրի։ Այսպիսով առաջիկայում Արցախի ազգային ժողովը նիստ կհրավիրի նոր նախագահ ընտրելու օրակարգով։ Արցախի ազգային ժողովի խմբակցություններից յուրաքանչյուրը հնարավորություն կունենա առաջադրելու նախագահի իր թեկնածուին, իսկ նախագահը խորհրդարանում կընտրվի կրկին պատգամավորների 2-3 ձայներով։ Առաջին փուլով նախագահան չընտրվելու դեպքում ամենաշատ ձայնը հավաքած 2 թեկնածուները կանցնեն երկրորդ փուլ։ Այս դեպքում արդեն ընտրությունն արվում է ձայների պարզ մեծամասնությամբ։ Սակայն Արմլու լրատվականի տեղեկություններով այս պահին Արցախում դեռ նախագահի թեկնածու չունեն։ Նախնական որոշվել էր, որ նախագահի պաշտոնը պետք է զբաղեցնի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանը, որը Արցախի հանրապետության նախկին նախագահ Բակո Սահակյանի մտերիմն է։ Արցախում, սակայն, վերջին պահին մտափոխվել են, որոշել են այդ պաշտոնին առաջադրել մարդ, որն ընդունելի կլինի թե Արցախում, թե Հայաստանի իշխանությունների համար։ Իսկ Սամվել Շահրամանյանն էլ նշանակվել է նախկին պետնախարար Գուրգեն Ներսիսյանի փոխարեն։